նրանց հավատում էին։ Երկրային նյութերից ստեղծվելով նրանք երկնային ուժ էին ստանում, իրենց արարողի պես կենդանի դառնում։ Ստեղծագործությունը ստեղծողի երազանքների, նպատակների, վախերի, սպասումների պահապանն էր դառնում։ Հայկական ծիսական տիկնիկները հարյուրամյակների, միգուցե հազարամյակների պատմություն ունեն։ Ի տարբերություն ժամանակակից, խոսող, երգող, պարող, տասնյակ գործողություններ անող խաղալիքների, մեր նախնիների տիկնիկները ստեղծման եղանակով թեպետ պարզունակ էին, բայց բովանդակային առումով բարդ եւ խորիմաստ։ Նրանց ստեղծման համար տարբեր, պարզ եւ մատչելի նյութեր էին գործածվում, ինչպես օրինակ քար, փայտ, երկաթ, կտոր, թել, մաս, կոճակ, կաշի եւ այլն։ Պարզունակ թվացող տիկնիկը մի ամբողջ ժողովրդի հավատալիքների, մտածողության մարմնավորողն ու կրողներ դառնում։ Միամտություն, սպասում, հավատ, երազանք, հույս, սարսափ։ Այս ամենը խտացնում էր նյութից ստեղծված եւ աննյութ հատկանիշներ ձեռք բերած տիկնիկը։ Հիմնականում տիկնիկները թաքուն են պատրաստել, որովհետև հավատացել են, որ եթե տիկնիկը ունի դեմք, ունի մարմին, աչքեր, քիթ բերան, կարող է մարմնավորվել, շունչ ստանալ, կերպարանք ստանալ եւ կլանել տան բարիքը կամ հակառակը, վանել չարը։ Դրա համար աշխատել են, խուսափել են ամբողջությամբ նկարել տիկնիկի դեմքը։ Մի ատրիբուտը միշտ պակաս են թողել, քիթը կամ հոնքի մեկը, որպեսզի նա մնա տիկնիկի կերպարանքի մեջ։ Թեպետ հայոց ծիսական տիկնիկները տարբեր առիթներով էին ստեղծվում, բայց դրանց ժողովուրդն օժտել էր չարխափան, վտանգից ու չարիքից պաշտպանող մոգական ուժով։ Նրանք պարգևում էին բերք ու բարիք, ապահովում տան հաջողությունը, տարվա առատությունն ու պտղաբերությունը։ Գրեթե մոռացված ու ժամանակային հոլովույթում կորցված տիկնիկներն այսօր կրկին կենդանություն են ստանում։ Անցյալ տարի կազմակերպված Անդրևի հարսը խորագրով ծիսական տիկնիկների ցուցահանդես մրցույթը հայ շատ տիկնիկագործների գենետիկ հիշողությունն արթնացրեց ու նախնյաց ավանդույթը հիշեցրեց։ Հին հայկական խորհրդանշական տիկնիկները ստեղծագործական նոր նյութ դարձան ոչ միայն տիկնիկագործների համար։ Երիտասարդ նկարիչ Հայկ Սայադյանին տիկնիկների մասին պատմությունները ոգեշնչեցին նկարի լեզվով պատմել նրանց մասին։ Նկարեց, հետո նկարները կենդանացան, շարժվեցին ու Նազարե այլաբանական շարժանկարի միջոցով պատմեցին Մոզ քաղաքում ապրող տիկնիկագործների գերդաստանի վերջին ներկայացուցիչ Նազարեի մասին։ Նազարեի գործը շարունակվում է նաև այսօր։ Մեր մշակույթի այս գեղեցիկ էջի կենդանացումն արդեն իրատեսական է թվում։ Տատիկս ոնց որ ինձ պատմում էր, ասում էր, իրանք ավելի շատ, ասենք, եթե զույգեր են եղել, որ իրանք ամուսնացել են ու երեխա չեն ունեցել, իրանք մի զույգ տիկնիկ են նվիրել, աղջիկ տղա, ընտանիք, որ իրանք այդ պտղաբերության սիմվոլն է, որ իրանք բազմանան, շատանան, չբերություն չլինի։ Գայանեն ու Լիլիթը երկար տարիների ընկերուհիներ են, տիկնիկներ պատրաստել միասին են սկսել։ Ծիսական տիկնիկների խորհրդին ստեղծման պատմությանը ծանոթանալուց հետո փորձում են իրենց երևակայությունը, ճաշակն ու գիտելիքներն այնպես համատեղել, որ տիկնիկի խորհրդանշականությունն արդյունքում չկորչի։ Ես իրենց համարում եմ կենդանի, որտեղ ես պատրաստելուց իրենց հետ խոսում եմ, իրենց սիրում եմ եւ դժվարությամբ եմ բաժանվում։ Հիմքը, թե տիկնիկը ինչ կերպար կունենա ընդհանուր կամ ինչ դետալներ, որ կարևոր են, որ խորհուրդը անպայման ասող լինի, այդ դետալները վերցնում եմ ազգագրությունից, իսկ մնացածը արդեն գունային լուծումները, նախշերը, ճիշտ է, հայկական աշխատում եմ որքան նավոր է հայկական ծագում ունենամ, հայկական խորհրդանիշները ունենամ, բայց հիմնականում արդեն այստեղ զարկ եմ տալիս իմ երևակայությանը։ Մենք պատրաստել ենք այնպիսի տիկնիկներ, հատկապես կանանց տիկնիկները, որոնք որ խորհրդանշել են հայ կնոջ կերպարը։ Իրենց բոլորի աչքերը շատ հեզ են ու խոնար, ինչպիսին որ եղել է հին կինը։ Ուտիստատ, ակլատիզ, վիճակի արուզ, պուրպիկ, խաչբուռ, նուրի։ Մեր ժողովուրդն իր խորհրդավոր ստեղծագործությունների համար նաև խորհրդավոր անուններ է մտածել։ Այս անուններից մեզ առավել լավածանոթը Նուրին է։ Անունը պահպանվել է, իսկ խորհուրդը եւ տիկնիկի ստեղծման ուղեկցող ծեսը գրեթե մոռացվել էր։
այն պետք է լիներ կանացիակերպ, շատ խատուտիկ, սիրունիկ, ունենար կարմիր շոր հագին, որովհետև կարմիր գույնը խորհրդանշել է հարսի գույնը, ինչպես որ այս տիկնիկն է, նկարազարդ շապիկ, ինչպես որ այստեղ ամբողջովին ինքը ձեռքով արված նկարազարդ նախշեր, ծիածանակերպ, ծիածանի գույներով գոտի, ցախավելի հիմքի վրա, խաչաձև, որը որ նույնպես խորհրդանշում է կնոջ կերպարը, ցախավելը։ Նուրի տիկնիկը պատրաստել են գյուղի կանայք, ծեր կանայք կամ երիտասարդ աղջիկները, նայած ազգագավառներում ոնց խաչաձև փայտի վրա շորեր են հագցրել, հա փորձել են դեմք դիմագից տալ նրան եւ պատրաստ եղել տիկնիկը, բայց կոնկրետ Նուրին աշխատել են շատ գեղեցիկ պատրաստել, որովհետեւ նա պետք է անձրև բերեր հայ գյուղացուն։ Կարելի ասել, որ Նուրին հայ գյուղացու միակ հույսն էր երաշտի ժամանակ։ Ըստ ավանդության, որ երբ կենթանական եւ բուսական աշխարհը մահանում էր ջրի սակավությունից, ապա Նուրի տիկնիկը արտասվում է եւ իր արցունքներով հողն է թռչում, որից որ կենթանանում է բուսական աշխարհը։ Անձրևաբեր համարվող, հետևաբար երաշտի ժամանակ հայ գյուղացու փրկիչը դարձող այս գեղեցիկ մոգական տեխնիկին նաև փաղաքշական այլ անուններ էին տալիս. Նուրի հուրի, խուճ կուրորիկ, չիչի մամա, ճիճի մումա, թերապ, մամա չթիկ, ակլապիտիկ, չամչախաթուն։ Պատրաստելուց հետո իրենք շրջում էին տնից տուն եւ հաց ու տարբեր մթերքներ էին հավաքում, այնուհետև խնջույք էին կազմակերպում։ Կամ էլ այդ հավաքված մթերքները վաճառում էին եւ այդ հավաքած գումարով պատրաստում էին այդ նույն տիկնիկը արդեն մետաղից եւ տանում սրբավայր, որպեսզի այդ տարի լինի բերքարատ եւ պտղատու տարի եւ երբեք կենթանական եւ բուսական աշխարհը չչորանա։ Համբարձման տոնը Ջանգյուլումն էլ իր ծիսական տիկնիկն ուներ՝ վիճակի արուսը։ Ծիսական արարողությունները սկսվում էին տոնին նախորդող չորեքշաբթի օրը։ Արուս տիկնիկը այլ կերպ կոչվում էր նաև ծաղկամեր, որտեղ պատրաստվում էր ծաղիկներից։ Արուս տիկնիկին ուղեկցող տոնը համբարձման տոնն էր, իսկ ծեսը հենց կոչվում էր վիճակի ծես կամ Ջանգյուլում։ Երբ երիտասարդ աղջիկները բախտ էին մշակում, բախտ էին գցում եւ պետք է իմանային, թե իրենք ինչ բախտի են արժանանալու։ Ուրեմն հավաքվում էին տոնի նախօրյակին, հիմնականում չորեքշաբթի օր էր դա ընկնում։ Երիտասարդ աղջիկները ծաղիկներ էին քաղում, խմբերով գնում էին դաշտերը, սարերը ծաղիկներ փնջելու, 7 աղբյուրից ջուր էին հավաքում, 7 ծաղկից տերև պոկում, 7 աղբյուրից քար էին հավաքում եւ այդ ամենը ամփոփում էին փարչի մեջ, ծաղիկներից հյուսում էին ծաղկամեր, դայել էին դնում փարչի մեջ եւ այդ ամենը միասին կոչվում էր վիճակ։ Այդ փարչի մեջ չամուսնացած աղջիկներն իրենց զարդերն էին գցում հաջորդ օրվա գուշակության ծեսի համար։ Եկավ համբարձում ծաղկով զարդարված, մեր բախտին հարցում ով է մեզ գրված, այսպես է անուշում ծեսը բնութագրում Թումանյանը։ Վիճակը պետք է ամբողջ գիշերը, համբարձման գիշերը մնար թաքուն պահված, բաց աստղալից երկնքի տակ։ Դա կոչվում էր աստղունք դնել։ Նույնիսկ տան երթիկը հատուկ այդ տոնի համար, քանի որ մրոտված էր լինում երթիկը, տան մեջ աստղեր էին նկարում, այսինքն այդ գիշերվա խորհրդանշական պատկերն էին ստանում։ Եվ պատկերացեք այդ փարչը, որը աստղունք են դրել բաց երկնքի տակ, ջուրը եւ ծաղիկները, հատիկնիկը ինքը հզորանում եւ զորանում է այդ գիշերվա խորհրդով, այսինքն գիշերվա խորհուրդը լցվում է փարչի մեջ եւ կյանք է տալիս տիկնիկին։ Տղաները ամբողջ գիշեր այդ ամբողջ օրվա ընթացքում փնտրում էին վիճակը, եթե գտնում էին արդեն աղջիկները գառ էին խոստանում կամ համեղ ուտեստներ էին խոստանում, որ իրենց վիճակը իրենց վերադարձվեր։ Համբարձման տոնին տարածված էր սիրահարներ Լեյլիի եւ Մեջլուի առասպելը, ովքեր երկրային կյանքում միասին լինել չկարողացան եւ Աստծուն խնդրեցին իրենց աստղեր դարձնել։ Աստված կատարեց նրանց խնդրանքը եւ հիմա տարին մեկ անգամ համբարձման գիշերը երկնքի անհուն հերու խորքերից անմուրազ մեռած սիրահարների աստղերը թռած իրար են գալիս կարոտով մի հես համբուրվում, աշխարհքից հեռու լազուր կամարում։ Ըստ առասպելի համբույրի ականատեսների բոլոր խնդրանքներն իրականություն են դառնում։ Հաջորդ օրը առավոտյան հավաքվում էին բախտագուշակության հրապարակում, շատ բարձր տեղ դնում էին վիճակի տիկնիկը, ծաղկամորը, բոլոր աղջիկները նստում էին, հերթով համբուրում էին տիկնիկ, այսինքն դա բախտը հովանավորող աստվածուհու կերպարանք է այստեղ խտացված տիկնիկի մեջ։
եւ մի անմեղ աղջինակ, որը հարս էր կոչվում, քող էին գցում նրա վրա, հերթով ծիսական բանաձևերը արտասանելով, մեր գեղեցիկ խաղիկները արտասանելով, հանում էր զարդերը եւ դրան զուգահեռ արդեն կապվում էր իր արտասանածը զարդի տիրուհու Բախտի հետ։ Հայոց ամենասիրելի տոներից մեկն էլ բարեկենդանն էր, տարվա ամենազվարճալի շրջանը, երբ մինչ այդ հաստատված հասարակական եւ ընտանեկան նորմերը գլխի վայր շուռ էին գալիս, շատ արգելքներ վերանում, օրեր շարունակ անհագուրդ խրախճանք, կերուխում, երգուպար, թատերականացված ներկայացումներ, այս տոնն էլ իր խորհրդանշական տեխնիկն ուներ, ուտիստատը, որը հայտնվում էր տոնի վերջին օրը։ Բարեկենդանի վերջին օրը գյուղի ամենածեր կանայք պարում էին հատուկ ծիսական պար, դա շատ երկար էր տևում այդ պարը։ Այդ պարի ընթացքում ինչ նրանք պարում էին, երիտասարդ տղաները պատրաստում էին ուտիս տատին, գզգզված շորերով, հա ծեր կնոջ պարավ կնոջ կերպարանքով պատրաստում էին տիկնիկը եւ վազելով գյուղի ամենաբարձր լեռան կամ սարի կամ բլրի լանջին, տիկնիկը ցած էին գլորում։ Իմ ուտիս տատը պետք է լինի ծիծաղելի, ուրախություն պետք է հաղորդի, ովքեր որ դիտեն նրան, նա նույնպես ցախավելի խորհուրդ ունեցող տատիկ է, իհարկե ճյուղի վրա է, ճյուղի վրա ցախավելի տեսքով տիկնիկ է, որը իր վրա պարունակում է նաև ուտելիքի մասունքներ, այս դեպքում մասուրը լինում են լոբիներով, սիսեռներով, գարոխներով, այդպիսի էլեմենտներով էլ կարող են լինել։ Երբեմն շերեփ է ունենում իր ձեռքին, որովհետեւ ցույց տա, որ ինքը պատրաստող, կերակուրներ սիրող տատիկ է։ Բարեկենդանին անմիջապես հաջորդում էր մեծ պասը, ժուժկալության, մարմնական եւ հոգեվոր զսպվածության շրջանը։ Այսպիսով վերջ էր դրվում կնոջ տիրապետության օրերին, ուտիստատը հեռանում էր։ Նրա փոխարեն հանդիսավոր կերպով գալիս էր պաս պապը կամ ակլատիզը, հաստատվում էր տղամարդու տիրապետության շրջանը։ Այն խորհրդանշում էր պասի հսկողությունը, այսինքն ակլատիզը կախելով երթիկից մտածում էին, որ այն հսկում է ամբողջ պասի ընթացքը։ Իհարկե ակլատիզին վերագրվում են մի շարք այլ գործառույթներ եւս, բացի իր այդ հսկելու, հա պասը վերահսկելու, պասը խախտողներին պատժելու գործառույթներից նա ուներ այլ ֆունկցիաներ եւս։ Նրան որպես հուսաբեր, բարի կերպարանք էին դիմում էին նրան աղոթքներով, խնդրում էին նրան կատարել իրենց ցանկությունները, հա։ Ուտիստատն ու պասպապը մշտական ծիսական հակասությունների եւ պայքարի մեջ էին։ Սա դրսևորվում է նաեւ բանահյուսության մեջ։ Տատը գնաց շերեփը ձեռքին, պապը եկավ չոմբախնուսին։ Ակլատիզը տարբեր անուններով է հայտնի՝ ախլոջ, խուլուճիկ, ֆրիկ, մորմորոզ եւ այլն։ Էլի խաչաձև փայտը վերցնում էին, նրանք տալիս էին տղամարդու ծեր հիմնականում պապիկի կերպարանք, մորուքով, բեղերով, աչքերով, գլխարկով, դրա թևերից, որոնք բացված էին, պատկերացրեք խաչաձև փայտը կախում էին քարեր։ Անպայման պետք է պաս պապիկը ունենար ներքևում պետք է կախվեր սխտոր կամ սոխ։ Սոխի կամ սխտորի վրա եղել են 7 փետուրներ։ 7 փետուրները խորհրդանշել են պասի 7 կիրակիները ու ամեն կիրակի երբ որ եկել է ակլատիզը փաստորեն նաև օրացույցի դեր է կատարել մի փետուրը հանել են այսինքն մի շաբաթը անցավ արդեն ընդ որում փետուրները կարող են գույնզգույն լինել առաջին 3 փետուրը կարող է լինել սպիտակ մեջտեղին չալպտրիկ հա սև սպիտակ եւ հաջորդ 4-ը արդեն սև ինչու որտեղ պասի առաջին 3 շաբաթը ընկնում էր ձմեռվա մեջ, երբ սպիտակ էր դեռ ձյունը ծածկած էր հողը, հետո հողը տեղ-տեղ արդեն բացվում էր, այդ ձյունը հաչում էր դա այդ չալպտրիկ փետուրն է եւ հաջորդ արդեն 4 փետուրները, որոնք սև էին, արդեն խորհրդանշում էին գարունը եւ արդեն բացված ու մայրացած հողը։ Ու քանի որ տիկնիկը կախված է եղել վերևում ու անընդհատ տաք գոլորշիների տակ ինքը շարժվել է տաքացել է, այս սոխը կամ սխտորը ճիշտ է իմ պարագայում կավից է պատրաստված, բայց իրականում պետք է լիներ իսկական սոխ կամ սխտոր։ Սոխը կամ սխտորը ծլել է։ Այդ ծիլը խորհրդանշել է գարնան գալուստը։ Ու այդ ծիլը կտրել են ու պատրաստվող արդեն ավանդական զատիկին, որ պատրաստվել է ավանդական փլավը կամ կանաչեղենը տապակած, դրա այդ ճաշի մեջ են գցել։ Պասպապիկը խստությամբ հսկում էր, որ որևէ մեկը չխախտի պասի օրենքը, այլապես պատիժը չէր ուշանա։ Մարդիկ հավատում էին, որ ակլատիզը ձեռքերից կախված քարերով կհարվածի կամ էլ կծու պղպեղով կվառի պասը խախտողի բերանը։
Ակրատիզի մահը եւս, հա, խորհրդանշական մահը, ինչպես տեսանք ուտիստատի դեպքում, երբ նրան գլորում էին, այս դեպքում եւս, երբ գալիս էր ակրատիզի արդեն հանելու ժամանակը, նրան կախում էին երթիկից։ Ուրեմն հանում էին ակրատիզը, նրան նետում էին տանիքը, հավատալով, որ այն վերածվում է թռչունի եւ հաջորդ տարի պասին նորից հետ է վերադառնալու ու կախվելու է երթիկից։ Զատկի տոնն էլ իր տիկնիկն ուներ, Զատկի խաթունը, որը շատ գեղեցիկ էր պատրաստվում եւ բավական երկար ժամանակ կենցաղավարում հայ ընտանիքում։ Այս տոնի համար պատրաստում էին նաեւ փնջած հավկիթներ, այնուհետ ամրացնում Զատկի ծառից։ Մեր ժողովուրդը պատրաստել է տիկնիկներ նաեւ ավելից, ըստ հավատալիքի ավելի մեջ կարող էին հոգիներ ապրել։ Պուրպիկը, օրինակ նշանված աղջիկը պատրաստում էր շշի վրա հարմարեցնելով տիկնիկը, ավելից պատրաստելով, գեղեցիկ զարդարելով եւ ուղարկում էր իր ապագա, ուրեմն փեսայի տունը, ապագա ամուսնու տունը, որտեղ շատ ուրախանում էին, հրճվում էին եւ հպարտանում էին իրենց հարսի ձեռքի շնորհքով։ Արգասաբերության, բերք ու բարիքի երաշխավոր է եղել նաեւ խաչբուրը, որը մեր ժողովրդի համար խորհրդանշական ցորենի հասկերից են պատրաստել։ Ըստ ժողովրդական պատկերացումների ցորենի արտը ուներ իր պահապան ոգին, արտի ոգին, եւ ցորենը հնձելուց հետո մի փունջ թողնում էին այդպես հենց առանց հնձելու եւ հավատում էին, որ արտի ոգին թաքնվում եւ պահվում է այդ փնջի մեջ։ Հետո այդ փունջը քաղում էին, կապում էին, խաչի տեսք էին տալիս նրան եւ պատրաստում էին խաչբուր ու տանում ամրացնում էին այն ամբարի վրա, որտեղ պետք է ամբարվեր ցորենը։ Կլոր տարին այդպես խաչբուրը հսկում էր ցորենի առատությունը։ Երբ արդեն ցորենը ավարտվում էր եւ գալիս էր արտը ցանելու ժամանակը, ցորենը ցանելու ժամանակը, խաչբուրը այդպես մանրացնում էին ձեռքով, այդ ցորենը խառնվում էր սերմացուի հետ եւ կրկին արտի ոգին վերադառնում էր արտին։ Ծիսական տիկնիկներ էին համարվում նաև մարդակերպ եւ կենդանակերպ հացիկները, ասիլ-վասիլները։ Դրանց միջոցով հին հայերը գուշակություններ էին անում։ Ընտանեկան եւ անձնական տարբեր հարցերի պատասխանները փորձում էին ստանալ հացիկների միջոցով։ Այս կամ այն իրողության լինելը որոշում էին հացիկի փքվելով։ Սա հնում պատրաստել են ամանորի ժամանակ, տան մեծ տիկինը պատրաստել է իր հարսների եւ աղջիկների օգնությամբ։ Եվ բոլոր իր տան անդամների համար ամեն մեկը մի մարդանման տիկնիկի նման, որ ասենք հարսի համար են պատրաստել, որը տեսնեն այդ տարի կարող է երեխա ունենալ, թե ոչ, տղայի համար, որ ինչ հաջողություն կունենա, տան մեծի համար, որ առողջ լինի, եւ իրենց կենցաղային այլ բաներ են պատրաստել, որը եղել է խնոցին, քսակը, կովը, բերքի, բարիքի համար։ Կարևոր դեր եւ առաքելություն ուներ օժիտի տիկնիկը, որը հարսնացուի մայրը կամ տատիկն իր ձեռքերով եւ բոլորից գաղտնի էր պատրաստում։ Փեսայի տանը օժիտի տիկնիկը դառնում էր հարսի լավագույն ընկերը, ում հետ նա կարող էր բոլորից թաքուն զրուցել, սիրտը բացել։ Այս տիկնիկը փորձում էին հնարավորինս ավարտուն պատրաստել, աչքերով, հոնքերով, քիթ ու բերանով։ Ժողովրդական պատկերացումների համաձայն ծիսական տիկնիկը կարող էր կենդանանալ։ Դրա համար էլ հաճախ տիկնիկներ պատրաստելիս փորձում էին ինչ-որ մի բանը կիսատ թողնել։ Ասենք մի աչքը չէին նկարում, որ այն հանկարծ չկենդանանա։ Բայց օժիտի տիկնիկն այլ դեպք էր։ Նա կարող էր կենդանություն ստանալ եւ օգնել կամ խորհուրդ տալ իր տիրուհուն։ Տիկնիկի մեջ դնելով իր ամբողջ գուրգուրանքը, իր ամբողջ սերը իր թորնիկի հանդեպ։ Սա յուրահատուկ թալիսման էր հանդիսանում հարսնացուի համար։ Հետագայում հարսը արդեն իր սեփական ընտանիքը ունեցող կինը, հա, ուր էլ գնար, ինչ էլ աներ, տիկնիկը պետք է իր հետ տաներ եւ փոխանցվում էր մայրիկից աղջկան, աղջկանից թորնուհուն եւ այդպես շարունակ։ Կյանքի արագընթաց ռիթմը, տեխնոլոգիաների զարմանալի թափով զարգացումը շատ գեղեցիկ սովորույթներ ու ծեսեր են մոռացրել։ Ժամանակին հայ կանայք ու աղջիկները տիկնիկներ իրենց ձեռքերով էին պատրաստում, եւ որքան էլ դրանք պարզունակ լինեին իրենց կառուցվածքով, բայց իրենց մեջ խտացնում էին ժողովրդական իմաստությունն ու փորձը։ Միգուցե հիմա ճիշտ ժամանակն է վերականգնելու նախնյաց ավանդույթը, գտնելու այն ուժի բանալիներից մեկը, որն օգնել է մեր ժողովրդին նույնիսկ ամենածանր եւ անելանելի թվացող օրերին ելք ու փրկություն գտնել։ Կորցնելով եւ մոռանալով մեր մշակույթը, մենք անդեմ ենք դառնում։ Անձրևի հարսն ուրին, խաչբուրն ու արուսը, պասպապն ու ուտիստատը, պուրպիկն ու ջնջանը մեր մշակույթի, մեր ինքնության մի մասն են, մեր միամտության եւ տիեզերական իմաստության, ի վերջո մեր ուժի արտահայտումն են։